Եվ այսպես շուտով տեղի է ունենալու թագավորական հարսանիքը։ Հիշեցնենք, որ անցած տարվա ամռանը Գագիկ Ծառուկյանի որդին Նվեր Ծառուկյանը նշանադրվեց Արփիի հետ։ Արփին հայտնի ընտանիքից չէ, եւ ըստ մամուլում տարածված տեղեկությունների արդեն իսկ սկսված են եւ մեծ թափով ընթանում են աշխատանքները, որպիսի Ծառուկյանի ընտանիքին պատկանող շքեղ ռեստորանային համալիրը բերվի կարգի, փոխվում է ամբողջ դիզայնը, այդ հարսանիքին լինելու է ընդհանրապես այլ դիզայն, եւ այդ ամենը միայն եւ միայն Ծառուկյանի որդու հարսանիքը թագավորական ձևով անցկացնելու նպատակով։ Հարսանիքի օրը որոշվելու է Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրության ավարտից հետո։ Երբ կհանվեն սահմանափակումները, կորոշվի նաև հարսանիքի օրը։ Անցած տարվա մեջ օրինակ տեղի էր ունեցել Գագիկ Ծառուկյանի դստեր եւ Խաչատուր Սուքյասյանի որդու բավականին շքեղ հարսանիքը, որի ընթացքում մասնակցել էին նաեւ Նիկոլ Փաշինյանը, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից նաեւ Ալեն Սիմոնյաններ, իսկ այս անգամ Ծառուկյանի հարսանեկան հյուրերի ցանկը հայտնի չէ։ Բնականաբար Նիկոլ Փաշինյանը չի մասնակցի, ամենայն հավանականությամբ այս անգամ տվյալ հարսանիքին կմասնակցեն Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, ԲՀԿ-ն, Արթուր Վանեցյանը, միգուցե նաև Դաշնակցությունը, եւ այն քաղաքական թիմը, որը ստեղծվել է այս բոլոր թիմերի միացությամբ, կմասնակցեն նաև Ծառուկյանի որդու հարսանիքին։ Իսկ այդ հարսանիքը սկսվել է պլանավորվել, այդ հարսանիքը լինելու է բավականին ճոխ հարսանիք։ Ծառուկյանը որոշել է այդ հարսանիքը դարձնել այնպիսին, որ Հայաստանում նմանատիպը դեռևս չի եղել եւ դժվարել թե մոտակա մի քանի տարին լինի։ Հարսանիքին ծախսվում են միլիոնավոր դոլարներ, օրինակ Գագիկ Ծառուկյանի դստեր հարսանեկան զգեստը արժեր մոտավորապես 300 000 ամերիկյան դոլար, որը կարվել էր Դուբայում հատուկ այդ օրվա համար, հատուկ Ծառուկյանի դստեր համար։ Դե եթե 300 000 դոլար միայն հարսի հագուստն է այդ օրվա համար, ապա պատկերացրեք մնացած բոլոր ծախսերը, թե ինչպիսի միլիոնավոր դոլարներ պետք է ծախսվեն այդ հարսանիքին։ Իհարկե ամեն ինչ անում են թող լինի ուրախության ու բախտավորվածության երջանկության համար, բայց այն, որ Ծառուկյանը կանգնում եւ ամբիոններից խոսում է, որ ինչու պետությունը օրինակ կորոնավիրուսի պատճառով գումարներ չի բաժանում քաղաքացիներին, ինչու պետությունը գյուղացու կողքին չէ եւ Ծառուկյանը բերում է կոնկրետ թվեր, որ պետությունը չի բաժանում ժողովրդին, հենց այնպես ուղղակիորեն պետությունը եւ Ծառուկյանը կարծես իրար լավ չեն հասկանում։ Ծառուկյանը շատ փող ունի, իսկ մեր պետությունը շատ խնդիրներ ունի, փող չունի։ Այդ իսկ պատճառով Ծառուկյանը պետությանը համեմատում է իր հետ։ Եթե Ծառուկյանը խոսում է, որ ժողովուրդը սարսափելի ծանր վիճակում է երկրում, սով պետք է տեղի ունենար մոտավորապես 2-3 ամիս առաջ այս կանխատեսումը արեց Ծառուկյանը, բայց երկրում սով չէ, երկրում տիրում է նախկին իրավիճակը, լավից թե վատից ժողովուրդը շարունակում է իր բնականոն կյանքով ապրելը։ Խոսքը նրա մասին է, որ Ծառուկյանի ձայնը տակ տեղից է գալիս, պետությունը չունի գումարներ, բայց այնքանն է, որ ելույթները ավելի ճոխ լինեն, իրենք մեղադրանքներ են հնչեցնում պետության հասցեին, որ պետությունը պարտավոր է լինել քո կողքին ժողովուրդ, բայց քո կողքին չէ, պետությունը պարտավոր է ամեն քաղաքացու տալ օրինակ 200 000 դրամ, բայց տալիս է 50 000 դրամ։ Սա անարդարություն է, պետությունը այդ փողերը ունի ու չի տալիս, բա ինչ անում այդ փողերը։ Երևի իշխանությունները բաժանում են իրենց միջև և այսպես ասած ուտում են պետական բյուջեն, այսպես են ուզում ներկայացնել ներկայիս իրավիճակը, երբ մարդիկ այնպիսի ճոխ հարսանիք են անում, որ դա կազմում է մեր ամբողջ պետական բյուջեն։ Եթե Ծառուկյանը իր դստեր հարսանիքը կազմակերպեց այդքան ճոխ, որի մասին ամիսներ շարունակ մինչև հիմա անգամ խոսակցությունները գնում են, ապա պատկերացրեք իր որդու հարսանիքը ինչպիսին է լինելու։ Չնայած նրան, որ իր որդին և ինքը մեղադրվում են տարբեր քրեական գործերի մեջ, տարբեր հանցագործությունների մեջ, որոնց դատական ընթացքը դեռ շարունակական փուլի մեջ է գտնվում, Ծառուկյանի որդին մեղադրվում է պարտեզ ռեստորանային համալիրում տեղի ունեցած սպանության գործում, ունի կարգավիճակ,
Նախ Դ. Ծառուկյանին էլ վերաբերվում է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից նրա բնակարան ներխուժելու գործը եւ այդ պետությանը չվճարված հարկերի եւ պետությանը վնաս պատճառած հողերի գործը։ Շատ լուրջ գործեր, որոնք այսօր դրված են այդ ընտանիքի առջև, որի հետևանքով Ծառուկյանը նաեւ զրկվեց իր պատգամավորական մանդատից։ Եվ այսպես երկազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ներխուժեցին Գարիկ Ծառուկյանին պատկանող առանձնատուն այդ ամենից։ Հետո Ծառուկյանը հայտարարեց, եթե հետ կանգնեմ այս ամեն ինչից, ուրեմն անբարոյականի զավակը լինեմ։ Այս ամեն ինչը ֆիքսվեց լրագրողների տեսախցիկով իր ԲՀԿ-ականների աչքի առջև եւ իր հետ միասին համաձայնություն տվեց, որպեսի պայքարը համարեն սկսած Գևորգ Պետրոսյանը եւ Գագիկ Ծառուկյանը հավասարաչափ եւ Մեկ Պետրոսյանը առաջ է անցնում Ծառուկյանից։ ԲՀԿ-ն այսօր բավականին մեծ խնդրի առջև է կանգնել, նոր օրենքներ, որոնք ազդում են կոնկրետ Ծառուկյանի վրա, Ծառուկյանը ճնշումների է ենթարկում, ինքն իրեն նմանատիպ հայտարարություններ անելով, այն պատճառով, որ ինքը չի կարողանալու այդ հայտարարությունը իրականացնել։ Չնայած նրան, որ փորձեր է կատարում, դա դեռ մենք կտեսնենք, հանրահավաք են ուզում կազմակերպել ԲՀԿ-ականները եւ այդ հանրահավաք Ակինստ իրենց մասնակցելու է բավականաչափ թվով մարդիկ։ Այս հայտարարությանը ժամանակին Փաշինյանը պատասխանել էր, որ «Էդում դեմ եք հանրահավաք անում, մեր դեմ, բա որ մենք հանրահավաք անենք»։ Դուք չեք էլ պատկերացնում ինչպես կկործանվեք։ Ծառուկյանը չէր սպասում, որ երբ լարվեց իր և Սերժ Սարգսյանի հարաբերությունները, Սերժ Սարգսյանը նրան որևէ ձև այս աստիճանի չնվաստացրեց, որ ասում էր Սերժ Սարգսյանի ժամանակ ավելի շատ են եղել ստուգումները, որևէ բան չի բացահայտվել։ Իսկ այսօր ստուգումներ կան ու շատ բաներ բացահայտվում են, այդ թվում բանը հասնում է նրան, որ խուզարկություններ են սկսվում իր առանձնատանը եւ դա նկարահանվում, ցուցադրվում է ժողովրդին, դրանից հետո ստեղծվում է մի մեծ ալիք։ Իսկ Սերժի ժամանակ չեղավ, բայց հեղափոխությունից հետո տեղի ունեցավ, քանի որ այն ժամանակ հնարավոր էր իշխանությունների հետ պայմանավորվածություն ձեռք բերել, հիմա դա հնարավոր չէ։ Հիմա իշխանությունների հետ միակ պայմանավորվածությունը դա օրենքի դաշտն է։ Ծառուկյանի պահվածքը կապված է վերջին գործողությունների հետ, որոնց մեջ է մտնում նաև Ապոլինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որոնց մեջ է մտնում նաև արկային դաշտում փոփոխությունները, ուժեղացված ստուգումները, Շանգրի-լայի հետ կապված վերջին դեպքերը, որոնք տեղի ունեցան, բացահայտումը մոտավորապես 40 միլիարդ դրամի հետ կապված, ինչպես զրկվեց Շանգրի-լա խաղատունը, որը Հայաստանի Հանրապետության ամենամեծ խաղատունն էր եւ որի սեփականատերերից էր նաեւ Գագիկ Ծառուկյանը, եթե ոչ իհարկե լիարժեք սեփականատերը, տվյալ խաղատունը զրկվեց լիցենզիայից, խախտելով օրենքի մի շարք կարևորագույն կետեր։